Կաշարք մոտ տակ ջելու, իտի կլադուս կարման։ Որոտ անցիայիս կին իրավապահներին է բացատրում, թե ինչպես են կաշարք տալիս։ Եթե շտու տակոր։ Կիրակի կալանավորված իրենց գյուղապետը ոչ ոքի գրպանը փող չի դրել, վստահեցնում են գյուղացիները։ Ընդհանեն առաջարկել է դիմում գրել քաղաքապետարան, որ սոցիալական աջակցություն ստանան բանկից։ Կաշարքը բերում է դուրս թակում, թակում բերում բաժանում, ապաշկարա Նույնն ասել են նաև ոստիկանության բաժնում։ Ահազանգում են, որ քնիչները սպառնալիքով փորձում են ցուցմունք կորզել գյուղապետ Սուրիկ Օհանջանյանի դեմ, իբրև թե նա բնակիչներին աջակցություն է տվել ընտրություններին ձայներ ապահովելու պայմանով։ Ես էլ ասում եմ, ես պարոն Մարսպետի հետ մոտիկ եմ, ստեղից էլ կարամ զանգեմ, միկրոֆոնս էլ մասնեմ, դուք լսեք, որ ես ընտրել եմ Փաշինյանին, կես ժամը փորոս ճղում եմ, քո ամեն ձևի ուրթով չեմ կարացել հավատացնեմ։ Կնոջս վերցրին տարան են կողմը, ես էնքան են գրել, որ կարաս մի սուտկա չկարաս կարդաս։ Զորում են, որ մեր գյուղապետի վրա մի սխալ ցուցմունք տան, էլի գործ հարուցեն։ Որ ոստիկանները ստիպում են ինչ-որ բան գրել, որոտանցիները հայտնել են նաև մարդու իրավունքների պաշտպանին։ Արման Թաթոյանի աշխատանքային խումբը ուղևորվել է գյուղ պետական անահաբեկչության հետքերով, իրավապաշտպանի գնահատականն է։ Եթե մենք պետությունը դեռևս ունենք, սա նորից կրկնեմ, պետական ահաբեկչություն է և գավառական վերահսկողություն։ Այդ անձնավորությունը պաշտոնական կատար կոչված, որը ուզուրպացրել է իշխանությունը, նա իր մտածողությամբ տոտալիտար մտածողություն ունի և նա ցանկություն ունի բոլորին իրեն ենթարկացնելու։ Ըստ դատախազության հայտարարության աջակցության համար դիմողները հիմնականում Սուրիկ Օհանջանյանի բարեկամներն են։ Գյուղապետի հորեղբոր տղայի կինն ընդունում է, ինքը օգնություն ստացածների ցանկում է։ Դիմում եմ գրել խոտի համար։ Ամուսինը զոհվել է, աչափահաս երեխա ունի, ընտանիքն անապահով է։ Փոքրիկ գյուղա, մեկս մեկից բոլորս բարեկամ եք։ Ես մեղավոր եմ, որ Սուրիկ Օհանջանյանն էլ ես էլ գյուղում եք ապրում։ Բնակիչների խոսքով ճնշում են հատկապես կանանց, վախեցնում, որ եթե քնիչների ուզած ցուցմունքը չտան, իրենց կամ ամուսիններին կձերբակալեն, կտեղափոխեն Երևան։ Այս ամեն ինչը ուժի ցուցադրում է։ Ուժի ցուցադրում, որի նպատակն է սարսափեցնել և վախեցնել և հնազանդեցնել բոլորին։ Ոչ միայն հասարակության, այդ ձեր ասած որոտանի գյուղացիներին այդպես ահաբեկել, սարսափեցնել, այլև վախեցնել բոլոր պաշտոնյաներին, համայնքապետերին, ես հատուկ հեշտ եմ, դատավորներին, որ արդեն հելու նազանդ իրեն ծառա են, այսօրվա արդեն գործը քննող սահմանական դատարանի անդամներին։ Որոտանցիների վրա ճնշումները չեն ազդի քրեական գործի ընթացքի վրա, գյուղապետի փաստաբանը մեկնաբանել չցանկացավ, կալանավորման որոշումը բողոքարկելու է, երկու ամսով ազատությունից զրկված գյուղապետը երկրորդ կարգի հաշմանդամություն ունի։ Եթե թույք հասնիններ, ես ձորակում ապրելը տանում ավելով։ Պատերազմի օրերին նաև որոտանի ջոկատի հրամանատարներ։ Եթե հասարակության ընդվզում չլինի, ապա ես հավատացնում եմ, որ Հայաստանը կդառնա գավառական բռնապետություն, իսկ իր իշխանությունը նա կհավերժացնի, ինչպես խոստացել էր 18 թվականին, մինչև առնվազն 2050 թիվը։ Աննա Հովանիսյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։